Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հոկտեմբերի 6-ին ընդունել է Շվեյցարիայի համադաշնության արտակարգ և լիազոր դեսպան Լուկաս Ռոզենկրանցին։ Հանդիպմանը քննարկվել են երկու երկրների միջխորհրդարանական հարաբերությունների զարգացման օրակարգերը, առաջիկայում Շվեյցարիայի խորհրդարանականների պատվիրակների այցին առնչվող մանրամասներ։ Անդրադարձ է եղել ադրբեջանական կողմից Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժմանը դրա հետևանքներին։ Շեշտվել է Հայաստանի Հանրապետության տարածքից ադրբեջանական զինված ուժերի դուրսբերման հարցում միջազգային գործընկերների աջակցության անհրաժեշտությունը։